Ասենք, որ կարա բռնություն չլինի, չգիտեմ, հակաօրինական պահանջ չլինի, էդի կարաս հասկանալ։ Այդ իմաստով, օրինակ, պիտի չգրանցվի Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որովհետև իրանք իրաց նախընտրական ծրագրում գրել են ապօրինի ծրագրային նպատակներ, որ պիտի պայքարեն Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, ինչի իրավունքը չունեն, այսինքն նույն ձևը, եթե կուսակցությունը իր նախընտրական ծրագրում գրել, որ իրանք իշխանության գալուց հետո ցեղասպանության են ենթարկելու ժողովրդին, այդ կուսակցությունը պիտի չգրանցվի, որովհետև ցեղասպանությունը հանցագործություն է։ Հիմա հայ եկեղեցու դեմ պայքարը հանցագործություն է, այդպես նպատակ ունեցողին պիտի չգրանցես, բայց անունը ինչի պիտի, մարդու անունն, ազգանունը, քո դա հանցանք չի։ Դա ձեռքա, եթե որևէ դաշինք, որևէ անձի անուն օգտագործում է, այդ որ դեպքում ա լինում միայն, երբ որ վստահ է, որ այդ անձը անխոցելի է, որ նրա անունը պատիվ ա բերում, որ նրա անունը հեղինակություն ա բերում, նրա անուն, այսինքն, իսկ այդ մարդը ո՞նց ա ճանաչում ձեռք, հեշտ չի հեղինակություն, բարի անուն, համբավ ձեռք բերել։